Բարև, ես ընկեր Մարոն եմ Think Engineering-ից ու այսօր միասին պատրաստելու ենք Clash of Tanks խաղը։ Այն կունենա հետևյալ տեսքը։ Երբ դրոշակի սեղմում ենք, բոլորը անիմացիաներով հայտնվում են, ունենք սլաքներ, որ կարող ենք ընտրել որ տանկով ենք ուզում խաղալ, կարող ենք նրանց գույները փոխել, ընտրել մեր ուզած գույնը, այնուհետև, երբ որ սեղմենք Start Battle-ին, խաղը կսկսվի։ Մենք կառավարելու ենք մեր տանկին մկնիկի ցուցիչի և սլաքների օգնությամբ, կարող ենք կրակել և ունենք 5 կյանք։ Եթե 5 կյանքը սպառվում է, մեր խաղը ավարտվում է։ Նաև մեր enemy-ները ունեն 3 կյանք և նրանք նույնպես մեզ կրակում են։ Նրանց ոչնչացնելով ստանում ենք միավորներ։ Չմոռանաս բաժանորդագրվել մեր ալիքին, որպեսզի բաց չթողնես մնացած խաղերը։ Սկսենք Start Battle-ից։ Այն ունի Miss Guest, որտեղ գրած է Start Battle։ Նա լինելու է խաղի սկզբում, երբ որ մենք սեղմենք Start Battle-ին, մեր խաղը սկսվելու է։ Հետևաբար, գրում ենք, երբ դրոշակը սեղմված է, պետք է նրան ցույց տանք, որովհետև ամենասկզբում նա է երևալու։ Եվ նրան պետք է ֆիքսենք նրա տեղում։ Նայենք նա որտեղ է, այստեղ ընտիր դիրք է։ Գնացինք շարժ բաժին և գնալ դեպի հրամանը, որպեսզի կոորդինատները ֆիքսենք։ Այնուհետև նրան բերենք դիմացի շերտ, որ նրան ոչ մեկ չփակի կերպարներից, տեսք բաժնից գնալ դեպի դիմաց շերտ, այնուհետև նրան սարքենք անիմացիա, որ երբ որ դրոշակը սեղմենք, նա հայտնվի։ Հետևաբար չափսը վերցրեցինք, տեսք բաժնից, դնում ենք 0։ Այնուհետև, երբ որ Start Battle-ը հպվի մկնիկի ցուցիչին, ապա նա մի քիչ կփոխի իր չափսերը, կմեծանա։ Հենց որ մկնիկի ցուցիչը հեռացնենք, մի քիչ կփոքրանա։ Հետևաբար, կառավարում բաժնից վերցնում ենք անվերջ, եթե ապա այլապես, ընկալում բաժնից վերցնում ենք հպվում է մկնիկի ցուցիչին, որ երբ որ հպվի մեծանա, այլապես փոքրանա։ Հետո գնում ենք տեսք բաժին էլի, վերցնում ենք փոխել չափսը 10-ով և հաշվարկ բաժնից վերցնում ենք հանածը, տեղադրում ենք փոխել չափսը 10-ի մեջ, այնուհետև բաժանածը դնում ենք երկրորդ հատվածում և տեսք բաժնից վերցնում ենք փոփոխական չափս անունով դնում ենք մեջտեղի հատվածում։ Այստեղ գրելու ենք հետևյալ թվերը, գրելու ենք 30-ից հանած չափսը բաժանած 4-ի։ Եկեք կրկնօրինակենք այս հրամանները և տեղադրենք ներքևում։ Միայն 30-ը փոխարինում ենք 25-ով։ Եվ մեր մոտ այսպիսի տեսք է ստացվում, երբ որ դրոշակին սեղմում ենք, մեր Start Battle-ը հայտնվում է, երբ որ մկնիկի ցուցիչը բերում ենք Start Battle-ի վրա, նա մեծանում է, եթե ուշադիր լինեք այստեղ, կնկատենք, որ երբ որ մկնիկի ցուցիչը հանեցինք, նրա չափսը 100 է, իսկ երբ մոտեցնում ենք, դառնում է 120։ Ոնց կարող ենք կարգավորել այս թիվը։ Նայենք մեր գրածին։ Գրած է 30-ից հանած չափս բաժանած 4։ Ամենահեշտ տարբերակը, որ հասկանանք ինչ արդյունք ենք վերջում ստանալու, ուղղակի 30 անգամ 4 է կանում։ Ստացվում է 120, հետևաբար վերջում մեր մոտ չափսը դառնալու է 120։ Եթե ուզում եք փոփոխեք թիվը, ուզում եք շատ ավելի մեծանա թիվը, այս թվերը նենց եք ընտրում, որ ձեր ուզած արդյունքը լինի վերջնական։ Օրինակ, եթե ուզում եք 150 լինի, կարող եք այստեղ գրել 30-ից հանած չափսը բաժանած 5-ի, որ երբ որ այս երկու թվերը բազմապատկվեն իրար, ձեր չափսը դառնա 150։ Նկատենք, որ աշխատում է, նույն ձևի աշխատում է ներքևինը։ 25 անգամ 4 անում է 100, հետևաբար, երբ որ մկնիկով չենք հպվում մեր Start Battle-ին, մեր չափսը 100 է։ Եկեք վերադարձնենք այստեղ 4, որպեսզի 120 լինի, և անցնենք առաջ։ Երբ որ մենք սեղմում ենք Start Battle-ի վրա, պետք է մեր խաղը սկսվի։ Այսինքն գնացինք իրադարձություններ բաժին և գրում ենք, երբ այս կերպարը սեղմված է, դե նա պետք է թաքնվի, հետևաբար տեսք բաժնից թաքցնել և բոլորին պետք է հաղորդագրություն ուղարկենք, որը խաղը սկսվում է։ Հետևաբար իրադարձություններ բաժնից հաղորդել հաղորդագրություն, սեղմեցինք նոր հաղորդագրություն և գրում ենք Start։ Ահա։ Հիմա, երբ որ դրոշակին սեղմենք Start կոճակի, Start-ը կանհետանա։ Նաև եկեք ավելացնենք վերնագիրը։
Այստեղ մենք ունենք Clash of Tongues BG, այսինքն ետնապատկերն է, անունն է լինելու։ Նրա հրամանները հետևյալն են, երբ որ սեղմում ենք դրոշակին, նա երևում է, երբ որ խաղը սկսվում է, պետք է անհետանա։ Հետևաբար իրադարձություններ բաժնից վերցրեցինք, երբ դրոշակը սեղմված է, տեսք բաժնից նրան ցույց ենք տալիս, այնուհետև իրադարձություններից, երբ ստանում եմ հաղորդագրություն start, նրան պետք է թաքցնենք, տեսք բաժնից թաքցնել, փորձարկենք, նկատենք, որ նրա տեղը արդեն ֆիքսված է, կարող ենք շարժ բաժնից մի հատ էլ վերցնել, գնալ դեպի հրամանը, ավելացնենք մեր դրոշակի մոտ և նորից դրոշակին սեղմեցինք start battle և երկուսն էլ անհետացան։ Եթե ուզում եք, որ Clash of Tongues-ն էլ լինի անիմացիայով, այսինքն փոքրից մեծանա, ինչպես start-ը, ապա պետք է գրենք IIS հրամանը։ Եկեք ավելացնենք, կարող ենք կրկնօրինակել։ Քանի որ մեր Clash of Tongues-ի չափսը 100 է, կարող ենք միանգամից IIS հատվածը կրկնօրինակել։ Միայն այս հրամանը տեղափոխում ենք և ավելացնում ենք այստեղ, գնալ դեպիից հետո։ Նաև չենք մոռանում տեսք բաժնից վերցնել չափսը, դնել 0, որպեսզի 0-ից դառնա 100։ Եվ կառավարում բաժնից եկեք վերցնենք կրկնել մինչևը, որպեսզի այս գործողությունը կրկնվի մինչև մեր չափսը դառնա 100։ Այսինքն վերցնում ենք հաշվարկ բաժնից, հավասար է, դրեցինք կրկնելի մեջ, այնուհետև տեսք բաժնից վերցնում ենք չափսը և գրում ենք հավասար է 100։ Փորձարկենք, նկատենք, որ Clash of Tongues-ն էլ հայտնվեց։ Եթե ուզում եք ավելի մեծ լինի, այս երկու թվերը փոխում ենք, ինչպես նաև start battle-ում էինք անում։ Եվ վերևի թիվն էլ ենք փոխում, չափսը 100-ի թիվն էլ ենք փոխում։ Գնացինք առաջ, երբ որ սեղմում ենք start battle-ին, պետք է արդեն հայտնվեն մեր հիմնական կերպարները։ Հետևաբար գնում ենք տանկի հրամանների հետևից։ Տանկը ունի մի քանի զգեստ, նրանց օգտագործելու ենք հետո։ Եկեք դնենք որևիցե զգեստը, օրինակ առաջինը և սկսենք նրա հետ աշխատանքը։ Երբ որ սեղմում ենք դրոշակին, տեսք բաժնից նրան թաքցնում ենք, որովհետև խաղը սկսվում նա չի երևալու։ Այնուհետև, երբ որ խաղը սկսի, նա պետք է երևա։ Հետևաբար միանգամից վերցնենք ցույց տալ և իրադարձությունների բաժնից վերցնում ենք, երբ ստանում եմ start, այսինքն երբ որ ստանում եմ start, նա երևում է, բայց նկատենք, որ մեր տանկը մեծ է։ Հետևաբար տեսք բաժնից վերցնում ենք չափսը և դարձնում ենք 40։ Գրենք նրա կառավարելու հրամանները, այսպիսի արդյունք ունեցանք, հիմա գրենք կառավարման հրամանները։ Կառավարումից վերցնենք անվերջ, նրան կառավարելու ենք և մկնիկի ցուցիչի օգնությամբ, և ստեղների օգնությամբ, այսինքն մկնիկի ցուցիչի ուղղությամբ է նա գնալու, միշտ որ ուղղությամբ նայի մկնիկի ցուցիչը, այդ ուղղությամբ գնալու է, իսկ առաջ հետ գնալը արդեն կառավարել ենք ստեղների միջոցով։ Հետևաբար, անվերջի մեջ դնում ենք շարժ բաժնից ուղղվել հրամանը, ուղղվել դեպի մկնիկի ցուցիչ, փորձարկենք, սեղմեցինք start, ահա, նայում մեր մկնիկի ցուցիչին։ Հիմա մնում է մենակ առաջ և հետ գնալու հրամանները լինի։ Նրանք կառավարելու ենք և սլաքների միջոցով, և տառերի միջոցով։ Կառավարում բաժնից վերցնում ենք եթե ապան, տեղադրեցինք անվերջի մեջ, այնուհետև եթե վեր սլաքը սեղմենք կգնա առաջ, եթե սեղմենք W-ն նույնպես կգնա առաջ, հետևաբար հաշվարկից վերցնենք կամը, կամ վեր սլակ, կամ W-ն։ Ընկալում բաժնից վերցնում ենք բացած ստեղնը սեղմված է, միանգամից երկուսն էլ տեղադրենք, առաջինը գրում ենք վեր սլակ, երկրորդը սարքում ենք W։ Հիմա եթե սեղմենք W-ին կամ վեր սլակին, նա պետք է գնա առաջ, շարժ բաժնից վերցնում ենք տեղափոխվել 10 քայլ և 10-ը կարող ենք փոքրացնել գրել 3, որ շատ արագ էլ չտեղաշարժվի։ Սեղմեցինք դրոշակին, W-ին սեղմեցինք, գնաց առաջ, վեր սլակին սեղմում եք, գնում է առաջ։ Նույն բանը կատարենք նաև վար սլաքի հետ։ Կարող ենք կրկնօրինակել
Եվ այստեղ արդեն սարքում ենք վարսլակ, W-ն փոխարինում ենք S տառով, և տեղափոխվելը սարքում ենք -3։ Եթե ձեր մոտ տառերով չի ստացվում կառավարել, ուշադիր նայում եք, թե ինչ ձևի է ձեր տառերը գրում, կարող է հայերեն տառերը, օրինակ իմ մոտ լատինա տառ է գրում, դուք փորձարկում եք այստեղ մի հատ գրեք, եթե օրինակ հայերեն կամ ռուսերեն է չի աշխատելու, անպայման լեզուն փոխում եք անգլերենի, որը աշխատի, թե չէ Scratch-ը ձեզ չի հասկանում։ Այսպիսի արդյունք ստացվեց մեր մոտ։ Անցնենք կրակելու։ Կրակելու հրամանները գրելու համար գնում ենք main bullet։ Մեր main bullet-ը ունի երկու զգեստ։ Main bullet-ը և bubble-ը։ Կրակելու ընթացքում էֆեկտներ ենք ստանալու, այսինքն մեր bullet-ը փամփուշտը որ գնա, հետևից թողելու է իր հետագիծը։ Գնացինք, սկսենք հեշտից։ Երբ որ մենք սեղմում ենք բացատին, նա պետք է կրակի, բայց չենք մոռանում իրադարձություններ բաժնից դրոշակի և տեսք բաժնից թաքցնելու մասին, որովհետև մեր bullet-ը չի երևալու։ Այնուհետև, երբ որ ստանում են start իրադարձություններ բաժնից, մենք արդեն հնարավորություն կունենանք կրակելու։ Հետևաբար անընդհատ ստուգում ենք, եթե բացատը սեղմված է, ապա կրակում ենք։ Այսինքն կառավարումից անվերջ, եթե ապա ընկալումից բացած ստեղնը սեղմված է, այնուհետև, քանի որ մենք ունենք երկու զգեստ, կրակելու ենք առաջինով, bullet անունով զգեստով։ Հետևաբար տեսք բաժնից վերցնում ենք զգեստը, դարձնում ենք bullet և կրակելուց միշտ դիմացի շերտը պետք է լինի, որ տանկի տակից չկրակի, տանկի վրայից կրակի։ Տեսք բաժնից վերցնում ենք գնալ դեպի հրամանը, գնալ դեպի դիմաց շերտ, այնուհետև կառավարումից վերցնում ենք ստեղծել իմի կրկնօրինակը, որովհետև շատ ենք կրակելու, կրկնօրինակներ ենք օգտագործելու, և դնում ենք կառավարումից նույնպես սպասել 0.1 վայրկյան, որպեսզի շատ արագ չկրակի։ Այնուհետև, երբ որ կրկնօրինակը ստեղծվի, նա պետք է գնա առաջ, մինչև կպնի եզրին կամ կպնի այլ մարմինների։ Բայց այստեղ պետք է ստուգում կատարենք, եթե նա փամփուշտ է, ապա գնում է առաջ, մի գործողություն է կատարում, եթե այն պղպջակ է, ուրիշ գործողություն է կատարում։ Այսինքն, ավելացրեցինք, կառավարում բաժնից, երբ սկսում եմ որպես կրկնօրինակ, պետք է ստուգենք, նախ նրան ցույց տանք, չենք մոռանում ցույց տալու մասին, որովհետև նա թաքնված էր սկզբանե։ Գրում ենք, եթե մեր զգեստի անունը հավասար է bullet, այսինքն հաշվարկ բաժնից հավասար է, տեսք բաժնից վերցնում ենք զգեստի թիվը և թիվը փոխարինում ենք անունով, այստեղ ուշադիր ենք լինում, որ անունները համընկնեն, այստեղի հետ կարող եք այստեղից նայել և այստեղ գրել bullet, լրիվ նույն ձևի ոնց որ գրած է, ապա նա պետք է հայտնվի տանկի մոտ և գնա դեպի մկնիկի ցուցիչը, չէ, որովհետև տանկի ուղղությունը մկնիկի ցուցիչով էր որոշվում։ Այսինքն շարժ բաժնից գնալ դեպի պատահական դիրք, փոխարինեցինք տանկ, այնուհետև ուղղվել դեպի շարժ բաժնից, մկնիկի ցուցիչ, դրեցինք էլի եթե ապայի մեջ, այնուհետև անընդհատ գնալու է առաջ, մինչև կպնի կամ մեր enemy-ին կամ եզրին, հետևաբար գրեցինք անվերջ, տեղափոխվել շարժ բաժնից, 10 քայլ, 10-ը կարող ենք թողել, որպեսզի արագ գնա։ Այնուհետև նայում ենք, եթե կառավարում բաժնից ընկալումից հպվում է եզրին, ապա ուղղակի ջնջենք նրան, կառավարում բաժնից ջնջել այս կրկնօրինակը։ Փորձարկենք, սեղմեցինք, նկատենք, որ ընտիր ամեն ինչ կրկնօրինակները ստեղծվում են, եզրերին կպնում են, ջնջվում են։ Նաև եկեք ավելացնենք մեր bullet-ի չափսը, որպեսզի հանկարծակի ինչ-որ բագեր չունենանք, տեսք բաժնից, երբ ստանում եմ start-ի մոտ, չափսը դարձնում ենք 50, փորձարկենք, ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ կարգին է։
Մեր enemy-ները սկզբից կստեղծվեն ձախ կողմից եւ կգան աջ։ Երբ որ դրոշակը սեղմում ենք, նա չի երևում։ Հետևաբար իրադարձություններ բաժնից, երբ դրոշակը սեղմված է, թաքցնել։ Այնուհետև նրանք կրկնօրինակներն են ստեղծվելու։ Այսինքն, երբ ստանում եմ start իրադարձություններ բաժնից, պետք է ստեղծի իր կրկնօրինակները։ Կառավարում բաժնից ստեղծել իմ կրկնօրինակը եւ եկեք դնենք անվերջի մեջ այս հրամանը։ Նաեւ ֆիքսենք նրա չափսը, տեսք բաժնից չափս 100, դնում ենք 40, դուք կարող եք փոփոխել, եթե ձեզ 40 դուր չկա, մեծացնել կամ փոքրացնել։ Այնուհետև գրում ենք, թե քանի վայրկյանը 1 է ստեղծվում։ Կառավարում բաժնից սպասել 1 վայրկյան, 1 վայրկյանի մեջ դնում ենք հաշվարկ բաժնից պատահական թիվ, օրինակ 1-ից 3 դեռ դնենք։ Երբ որ կրկնօրինակները ստեղծվեն, նրանք ստեղծվել են ձախ կողմում, գան աջ։ Հետևաբար կառավարումից վերցնում ենք, երբ սկսում են որպես կրկնօրինակ, նրանց տանում ենք դեպի ձախ կողմ, չենք մոռանում ցույց տալ, շարժ բաժնից գնալ դեպի, եկեք նրան ցույց տանք, հեսա մեր կրկնօրինակը։ Նրան տանում ենք ձախ կողմ, մոտավորապես այ կոորդինատներն են այս։ X-ը դնում ենք -250 օրինակ, այնուհետև Y-ը պետք է վերևից ներքև ինչ-որ մի բարձրության վրա լինի։ Հետևաբար մեր կերպարին բարձրացնում ենք վերև, 180 է Y-ը, հետևաբար ներքևը նույնպես -180 է լինելու, հաշվարկ բաժնից վերցնում ենք պատահական թիվ, -180-ից մինչև 180, որ պատահականության սկզբունքով բարձրությունը ընտրի։ Փորձարկենք, սեղմենք start, նկատենք, որ հայտնվեց, երկրորդն էլ հայտնվեց ու տարբեր ժամանակահատվածներում են հայտնվում։ Երբ որ նրանք հայտնվում են, պետք է նայեն մեր հիմնական տանկին։ Հետևաբար շարժ բաժնից վերցնում ենք ուղղվել դեպի, մկնիկի ցուցիչը փոխարինում ենք տանկ, որովհետև հենց տանկին պետք է նայեն։ Այնուհետև նրանք պետք է շարժվեն դեպի տանկը։ Շարժվելու են դեպի տանկը այնքան, մինչև իրենց միջև հեռավորությունը լինի 100, այսինքն, որ չգան հենց կպնեն իրար, մի քիչ հեռավորություն պահեն, դրա համար ենք գրելու այդ հրամանները։ Կառավարում բաժնից վերցնում ենք կրկնել մինչև, այնուհետև, երբ որ նրանց հեռավորությունը լինի 100-ից պակաս, վերջ, էլ ինքը չի շարժվում։ Հաշվարկից վերցնում ենք փոքր է, այսինքն քանի դեռ 100-ից փոքր է նրանց հեռավորությունը, ընկալում բաժնից վերցնում ենք հեռավորությունը, մինչև մկնիկի ցուցիչը փոխարինում ենք տանկ եւ նրա մեջ դնում ենք այս ուղղվել դեպի տանկ հրամանը, որ վերևն էինք դրել, տեղափոխում ենք կրկնել մինչևի մեջ եւ շարժ բաժնից վերցնում ենք տեղափոխվել 10-ը։ Նկատեցինք միանգամից, որ շատ արագ են նրանք շարժվում, 10-ը փոխարինում ենք 1-ով։ Փորձարկենք, start, նկատենք, որ եկավ, եկեք մեկ մոտենանք, ու երբ որ հեռավորությունը դառնում է 100-ից պակաս, նրանք կանգ են առնում։ Նկատենք, որ եթե ես հեռվանում եմ, նրանք չեն շարժվում այլևս, իսկ ինձ պետք է, որ նրանք շարժվեն։ Հետևաբար այս ամենը դնում ենք կառավարումից անվերջի մեջ, կրկնել մինչևը դնում ենք անվերջի մեջ։ Նաև նրանք պետք է ուղղվեն դեպի տանկը կանգնելուց հետո նույնպես։ Հետևաբար շարժ բաժնից ավելացնում ենք ուղղվել դեպի հրամանը անվերջի մեջ և փոխում ենք տանկով, փորձարկեցինք, մոտեցանք, կանգնեցին, հեռվացանք, սկսեցին շարժվել։ Նկատենք, որ երբ որ փախում եմ, նրանք նույնպես շարժվում են, հենց որ մոտենում եմ, կանգնում են։ Ընտիր։ Նկատենք, որ մեր enemy-ն ունի բազմազան զգեստներ։ Առաջի 3 հատը տանկեր են, մնացած 3 հատը ուրիշ զգեստներ են։ Հետևաբար մենք պետք է ստուգենք, երբ որ տանկի զգեստով է նա ծնվում, ապա պետք է կատարի այս հրամանները, այսինքն կառավարում բաժնից վերցնում ենք եթե ապան եւ
ցույց տալու ներքևի բոլոր հրամանները դնում ենք եթե ապայի մեջ։ Հաշվարկից վերցնում ենք փոքր է և տեսք բաժնից վերցնում ենք զգեստի թիվը։ Եթե մեր զգեստի թիվը 1 է, 2 է կամ 3 է, հետևաբար այս հրամանները պետք է կատարվի։ Այսինքն, եթե զգեստի թիվը 4-ից պակաս է, ապա կատարում ենք այս հրամանները, այսինքն տանկ է ստեղծվել մեր մոտ։ Փորձարկենք նկատենք, որ ամեն ինչ լավ աշխատում է։ Ահա։ Եկեք այնպես անենք, որ երբ որ տանկերը ստեղծվեն տարբեր զգեստներով։ Ինչպես մենք գիտենք, առաջի 3 զգեստը տանկերի զգեստներն են։ Հետևաբար, այստեղ երբ ստանում եմ start, դնում ենք զգեստը հաշվարկ բաժնից պատահական թիվ 1-ից մինչև 3։ Եկեք այս սպասելու հրամանները դնենք մի քիչ կարճ, որ տեսնենք, որ տարբեր զգեստներով նրանք հայտնվում են։ Նկատենք, որ նրանք հայտնվում են տարբեր զգեստներով։ Ահա։ Հիմա անցնենք նրանց փամփուշտների հրամաններին։ Երբ որ տանկը ստեղծվեց, ստուգում ենք արդյոք նա տանկի զգեստով է եւ եթե տանկի զգեստով է, պետք է ունենա փամփուշտ։ Այսինքն կառավարում բաժնից վերցնում ենք, երբ սկսում են որպես կրկնօրինակ, եթե այս հրամանները եկեք կրկնօրինակենք, եթե զգեստի թիվը 4-ից փոքր է, այսինքն եթե տանկ է ստեղծվել, ապա նա պետք է անընդհատ ստեղծի իր համար փամփուշտ։ Կառավարում բաժնից վերցնում ենք անվերջ եւ ոչ թե դնում ենք որ միանգամից իր կրկնօրինակը ստեղծի, որովհետեւ եթե իր կրկնօրինակը ստեղծի, տանկ է ստեղծվել, այլ նրա զգեստը փոխում ենք, դարձնում ենք blue light զգեստը, ստեղծում ենք կրկնօրինակը եւ հետ ենք բերում իր սկզբնական զգեստին։ Այսինքն տեսք բաժնից վերցնում ենք զգեստը, դարձնում ենք blue light, այնուհետև կառավարումից վերցնում ենք ստեղծել իմի կրկնօրինակը, այսինքն blue light-ի կրկնօրինակը ստեղծվեց։ Եվ պետք է ստուգենք ինչա ստացվում մեր մոտ, ահա, նկատենք, որ ինչ-որ մի բան այն չէ, ապա հետ բերենք։ Ոնց ենք հետ բերելու հատվածը անում։ Մեզ պետք է մի փոփոխական, որը կպահի մեր զգեստի թիվը, որ մենք հասկանանք, որ զգեստն է մեր մոտ։ Հետևաբար, փոփոխականներ բաժնից առաջին ենք ստեղծել փոփոխական միայն այս կերպարի համար։ Ու այդ փոփոխականի անունը դնում ենք costume number։ Այսինքն մեր զգեստի թիվը։ Լավ։ Երբ որ մեր կրկնօրինակը ստեղծվեց, մենք պետք է զգեստի թիվը հիշենք։ Այսինքն անվերջի մեջ տեղադրում ենք costume number-ը եւ այս վերևի զգեստի թիվը։ Ահա։ Այս զգեստի թիվը որ հիշենք, կարող ենք նրան վերականգնել։ Հետևաբար տեսք բաժնից վերցնում ենք զգեստը եւ նրա մեջ փոփոխական բաժնից վերցնում ենք costume number-ն ենք տեղադրում։ Նայենք ինչ ստացվեց, ահա, նկատենք, որ վերջում արդեն մեր blue light կրկնօրինակները ստեղծվեցին։ Այսպես կանգնում են, որտեղ կրկնօրինակները չեն կարող անվերջ լինել։ Դրա համար ինչ-որ մի բան նրանք վերջանում են։ Գրենք blue light-ի հրամանները։ Ավելացնում ենք, երբ սկսում են որպես կրկնօրինակ կառավարում բաժնից, ստուգում ենք, եթե ապա, տեսք բաժնից վերցնում ենք զգեստի թիվը, հաշվարկից վերցնում ենք հավասար է և տեղադրում ենք, եթե թիվը փոխարինում ենք անունով, զգեստի անունը հավասար է blue light, գրում ենք զգեստների միջի նրա անունը, այստեղ որ գրած է blue light, լրիվ նույն ձևի կարող եք copy անել, պատճենալ և այստեղ տեղադրել, որ լրիվ նույն բանը գրած լինի։ Այնուհետև, երբ որ blue light-ը նա պետք է գնա առաջ, այնքան մինչև կպնի եզրին։ Այսինքն կառավարում բաժնից վերցնում ենք կրկնել մինչև, այնուհետև ընկալումից վերցնում ենք հպվում է եզր, մկնիկի ցուցիչը փոխարինեցինք եզրով և տեղադրում ենք տեղափոխվել հրամանը շարժ բաժնից։ Նա կգնա առաջ, տեղափոխվելը փոխենք 5-ով, կգնա առաջ, այնքան ժամանակ մինչև հպվի եզրին։ Հետևաբար կրկնել մինչևի վերջում դնում ենք կառավարում բաժնից ջնջել այս կրկնօրինակը, եթե ապայի մեջ շպեծ ուշադիր ենք լինում։ Այսինքն մեր մոտ կստացվի այսպիսի վիճակ։
Բայց նկատենք, որ մեր կրկնօրինակները շատ են ստեղծվում, հետևաբար այստեղ վերևում որտեղ որ ստեղծել ենք blue light-ը, դնենք սպասելու հրամանակ։ Կառավարում բաժնից սպասել, իսկ ես փոխելուց հետո 0.1 վայրկյան, նկատենք, որ սկսում են ավելի դանդաղ հայտնվել։ Կարող ենք ավելի շատ սպասել 0.5 վայրկյան օրինակ, կես վայրկյանը մեկ սկսի կրակել։ Արդեն դուք ձեր ճաշակով եք անում, ոնց ուզում եք։ Նրան շարժենք, դրոշակը սեղմենք, նորից փորձարկենք, նկատենք, որ ամեն ինչ լավ աշխատում է։ Նաև ավելացնենք, որ եթե մեր փամփուշտը կպնում է տանկին, ապա պետք է ջնջվի։ Հետևաբար վերցրեցինք կառավարում բաժնից, եթե ապա տեղափոխվել 5 քայլից հետո ենք դնում, ընկալումից վերցնում ենք հպվում է մկնիկի ցուցիչը փոխարինում ենք տանկով եւ գրում ենք ջնջել այս կրկնօրինակը։ Կառավարում բաժնից ջնջել այս կրկնօրինակը, նաև պետք է փամփուշտին կպնելուց, տանկի փամփուշտին կպնելուց նույնպես ջնջվի։ Երբ որ կպնում է տանկին, տանկի վրա պետք է պայթյուն հայտնվի։ Հետևաբար այստեղ կնկատենք, որ մենք պայթյունի զգեստներ ունենք, նրան եկեք զգեստը փոխենք ուղղակի մինչև ջնջելը։ Հետևաբար տեսք բաժնից վերցնում ենք զգեստը, դնում ենք explosion, այսինքն պայթյուն, եւ եկեք դնենք սպասելը, որպեսզի պայթյունի զգեստի փոփոխությունը երևա 0.1 վայրկյան։ Փորձարկենք։ Ահա, նկատենք, որ պայթյունները աշխատում են։ Ահա։ Նաև եկեք ավելացնենք փամփուշտի հրամանները, որ երբ որ մեր փամփուշտը կպնի enemy-ին, ապա փամփուշտը ջնջվի եւ enemy-ը պետք է կյանք կորցնի։ Հետևաբար եկեք փամփուշտի հրամանների մոտ եւ այստեղ գրել ենք, եթե հպվում է եզրին ջնջել, կրկնօրինակենք եւ գրենք, եթե հպվում է enemy, ապա եկեք սպասենք 0 վայրկյան, սա գրում ենք նրա համար, որպեսզի բագեր չունենանք, որ երբ որ մեր փամփուշտը կպնի մեր enemy-ին, համ փամփուշտը, համ enemy-ն իրենց գործողությունները կատարեն։ Իսկ enemy-ը պետք է կյանք կորցնի, երբ որ փամփուշտը նրան կպնում է։ Հետևաբար, եթե մեր enemy-ն տանկերի զգեստով է, նա պետք է կյանք կորցնի։ Եթե մեր enemy-ն ուղղակի blue light զգեստով է, ապա նա ուղղակի ջնջվում է, ոչինչ տեղի չի ունենում, այսինքն կյանքը չի պակասում։ Եկեք այստեղ ավելացնենք, եթե հպվում է տանկի հրամանները կարող ենք կրկնօրինակել, տանկը փոխարինում ենք main bullet եւ առաջի հրամանը մեզ հարկավոր չի, երկրորդ հրամանը մեզ հարկավոր չի, թողում ենք ուղղակի, եթե հպվում է main bullet, ջնջել այս կրկնօրինակը։ Եկեք փորձարկենք ու մեր enemy-ների կյանքերին անցնենք։ Ահա։ Մի քիչ հետ գնանք։ Որպեսզի շատ են գալիս մեր տանկերը, եկեք մի քիչ պակասացնենք, որպեսզի տեսնենք, թե ոնց է աշխատում։ Օրինակ դնենք 5-ից 8 վայրկյան։ Փորձարկենք։ Ահա, առաջինը եկավ, նկատենք, որ փամփուշտները ջնջվում են եւ գրենք enemy-ների հրամանները։ Այս փոփոխականը մեզ պետք չի, հետևաբար փոփոխական բաժնից նրան թաքցնենք եւ սարքենք նորը ստեղծել փոփոխական enemy life։ Եվ ստեղծում ենք միայն այս կերպարի համար, որովհետեւ միայն մեր կրկնօրինակներին է պետք գալու։ Գտնում ենք այն հրամանները, որոնք որ պատասխանատու են մեր տանկ enemy-ների համար։ Քանի որ մենք ունենք bullet, նկատենք, որ նա ունենալու է երկու զգեստ եւ երկրորդ bubble-ները նրա հետևից են գալու։ Այսինքն մենք կարող ենք ըստ գույնի կողմնորոշվել, որ հասկանանք bullet-ին են կպել, թե bubble-ին են կպել։ Եթե գրենք հպվում է main bullet եւ ջնջվի, ապա բագերով էլի աշխատելու, որովհետեւ մենք bubble-ներ ենք ունենալու։ Եկեք առանձնացնենք եւ ստուգենք էլի, երբ սկսում են որպես կրկնօրինակ, կառավարում բաժնից։ Ահա, փոփոխական բաժնից մեր enemy life-ը դնում ենք 3, օրինակ ամեն մեկը ունի 3 կյանք։ Այնուհետև
անընդհատ ստուգում ենք, հենց որ ինչ-որ մի պահի կպնի մեր bullet-ին, ապա այն պետք է կյանքը պակասի, նրա կյանքը պակասում է։ Այսինքն վերցրեցինք անվերջ, եթե հպվում է main bullet-ը, փոխարինում ենք ընկալում բաժնից, հպվում է գույնին։ Գալիս ենք main bullet-ի մոտ, նրան ցույց ենք տալիս, գտնում ենք նա որտեղ է, կարող ենք, եթե չափսը ֆիքսել ենք, կարող ենք նրան մեծացնել, որպեսզի հեշտ վերցնենք այս գույնը, եկեք 200 սարքենք, ահա։ Եվ այստեղ գույնի վրա սեղմեցինք, ներքևը այսպիսի նշան եք տեսնում, սեղմեցինք եւ այս հատվածի վրա ենք սեղմում։ Այս հատվածի գույնը գալիս է այստեղ։ Եվ գրում ենք, որ երբ որ կպնում է այս գույնին, պետք է ստուգենք։ Եթե մեր մոտ տանկ է, ապա կյանքը պակասում է։ Եթե մեր մոտ փամփուշտ է, այսինքն blue light անունով կերպարն է, ապա նա ուղղակի ջնջվում է։ Այսինքն գրում ենք կառավարում, դրեցինք եթե ապա, այստեղից կրկնօրինակ ենք հրամանները եւ զգեստի թիվը փոքր է 4-ը դնենք եթե ապայի մեջ, որ տեսնենք։ Եթե տանկ է, ապա ուղղակի փոփոխական բաժնից վերցնում ենք փոխել, costume number-ը փոխարինում ենք enemy life-ով եւ անում ենք -1։ Եվ սրանից հետո արդեն կարող ենք նրան ջնջել։ Չենք մոռանում կառավարում բաժնից սպասելը 0 վայրկյան, որպեսզի բագեր չունենանք, ապա ստուգում ենք, եթե մեր կյանքերը վերջացան, այսինքն եթե փոխելուց հետո մեր կյանքերը հավասարվում են 0-ի, ապա վերջ, մենք պետք է պայթենք եւ վերանանք։ Այսինքն մի հատ ենք եթե ապա վերցնում, հաշվարկ բաժնից հավասար է փոփոխական բաժնից enemy life, եթե enemy life-ը հավասար է 0, ապա նրա զգեստը կդառնա Python-ի զգեստը, այսինքն explosion, եւ կարող ենք դնել կրկին սպասել 0.1 վայրկյան, որպեսզի զգեստը երևա, եւ ջնջել այս կրկնօրինակը, որովհետեւ Python-ից հետո այլ մեզ պետք չի այդ կրկնօրինակը։ Եկեք այս սպասելը իջացնենք ներքև եւ ոչ թե 0 վայրկյան դնենք, այլ 0.1, որովհետեւ նա ինչ-որ ժամանակ մեր enemy-ի վրա ավանցնելու, որպեսզի ավելորդ միավորներ չհանի, ավելորդ կյանքեր չհանի։ Այնուհետև ստուգենք, եթե մեր զգեստը հավասար է blue light, ապա ուղղակի blue light-ը պետք է ջնջվի։ Կարող ենք չենք կարող կրկնօրինակել։ Գնացինք կառավարում, եթե ապա, ուշադիր եք լինում, որ առաջի եթե ապան սա է, երկրորդ եթե ապան այս մեկը։ Հաշվարկից վերցնում ենք հավասար է, տեսք բաժնից վերցնում ենք զգեստի թիվը փոխարինում ենք անունով եւ այսպիսի այս արտահայտությունը նորից ստանում ենք blue light։ Կարող ենք կրկնօրինակենք նաև։ Եթե blue light-ը ուղղակի կառավարում բաժնից ջնջել այս կրկնօրինակը եւ սպասել 0 վայրկյան, որպեսզի բագեր չունենանք։ Հնարավոր է առանց սպասել 0 վայրկյանի աշխատի, բայց ամեն դեպքում դնում ենք։ Փորձարկենք, կրակեցինք, ինչ-որ մի բան, հա, այստեղ տարածքալ ունենք, դրա համար չի աշխատում։ Նորից փորձարկենք, ահա, նկատենք, որ ամեն ինչ աշխատում է։ Ահա, նա նույնպես պայթեց, եկանք, կպանք, ահա, ընտիր։ Enemy life-ը մեզ հարկավոր չէ, հետևաբար փոփոխական բաժնից հանեցինք եւ եկեք գրենք մեր տանկի կյանքերի հատվածը։ Ահա։ Պետք չի էսա։ Տանկի կյանքերը պակասում են այն ժամանակ, երբ որ մեր enemy-ների bullet-ները, այսինքն enemy blue light-ները կպնում են մեր տանկին։ Ստեղ գտնում ենք այն հրամանները, որտեղ որ հպվում ենք տանկին, հեսը։ Եվ սարքում ենք փոփոխական, արդեն բոլորի համար, գրում ենք tank lives, տանկի կյանքերը։ Եվ ուղղակի այստեղ դնում ենք տանկի կյանքերը -1։ Կարող ենք նաև հենց տանկի մոտ ավելացնել, որ տանկի կյանքերը խաղի սկզբում լինի օրինակ 5, որպեսզի շատ
մեծ թիվ չլինի ու շատ փոքր չլինի։ Փորձարկենք, թողենք, որ մեզ կրակեն, 5, 4, 3, 2, 1, 0 և վերջ։ Նաև ավելացնենք game over-ը, որ երբ որ մեր կյանքերը պակասում են, մեր խաղը ավարտվի։ Մենք ունենք այստեղ game over կերպար, այսպիսի տեսք ունի այն, և դնում ենք, երբ դրոշակը սեղմված է, նա պետք է թաքնված լինի, որովհետև նա մեզ հարկավոր չէ։ Կառավարում տեսք բաժնից նրան թաքցնենք։ Միանգամից վերցնենք ցույց տալու հրամանը, գնալ դեպի դիմաց շերտ հրամանը և գնանք իրադարձություններ բաժին, երբ դրոշակը սեղմված է և անընդհատ ստուգենք։ Անվերջ, այստեղ կարող ենք դնել տանկերի կյանքերը, որ լինի 5, այստեղից եկեք հանենք, որովհետև հնարավոր է մեր մոտ բագեր լինեն, այստեղ պետք չի մեզ։ Game over-ի մեջ տանկի կյանքերը դնում ենք 5, այնուհետև, եթե ապան ենք ավելացնում, հաշվարկ բաժնից վերցնում ենք հավասար է, փոփոխական բաժնից վերցնում ենք տանկս life և գրում ենք, եթե տանկերի կյանքերը հավասար է 0, ապա ուղղակի տեսք բաժնից նրան ցույց կտանք, կբերենք դիմացի շերտ, այսինքն գնալ դեպի դիմաց շերտ և կառավարում բաժնից դադարեցնել ամբողջը, որպեսզի խաղը ավարտվի։ Փորձարկենք, սպասենք կրակի, 3, 4, 2, 1, 0, վերջացավ։ Եվ նաև մեր խաղը ավարտվեց։ Կարող ենք տանկին դնել դիմացը, կարող ենք այսպես թողել։ Եթե ուզում եք դնել դիմացը, ավելացնում եք հաղորդել հաղորդագրություն game over և նրան ուղղակի դիմացի շերտ ենք դնում։ Նաև նկատենք, որ մեր տանկ lives-ը մեզ պետք չի, հետևաբար փոփոխական բաժնից հանեցինք տանկ lives-ը, իսկ մնացած կերպարները կօգտագործենք հաջորդ խորովում։